Հայրերից հետո մնում են իրենց կառուցած տան պատերը, հողաթափերը, որ միշտ նորի տեսք ունեն, որովհետև ոտքերը հայրերի քիչ են եղել տանը, որովհետև հայր լինելն այդպես էլ արձակուրդ չուներ։ Հայրերից հետո չմեղված աթոռներ են մնում նկուղում։ Կատակներ, որոնք երբ հնչում են օտար շուրթերից, ծիծաղը դառնահամ է թվում։ Հայրերից հետո խոհանոցում մի կին է մենակ մնում, ով սովորում է պահածոները բացել ինքնուրույն, ով կարոտում ու անիծում է միաժամանակ։ Հայրերից հետո մնում են կիսատ թողած գործերը, որոնք որդիների համար կամ օրհնանք են դառնում, կամ բեռ։ Հայրերից հետո մնում են դուստրեր, ովքեր մինչև մահ փնտրում են հայրերի, բայց իրենց թիկունքը չեն վստահում ժայռերին անգամ։ Հայրերից հետո լուսանկարներ են մնում, որտեղ նրանք ինչպիսին էլ լինեն, երջանիկ են թվում։